Աստված կարծես թե հավասարապես է բախշե հանքային հանածոները տարբեր երկրներում։ Մեր համար ջրային ռեսուրսները ամենաթանկն է։ Ինչպես գիտեք, տարածաշրջանում ջրային ռեսուրսների սով է։ Իրանում անգամ Թեհրանն են ուզում տեղափոխեն պատճառ ջրի։ Մենք գյուղ ոլորտից խոսեցինք։ 1 լիտր կաթը շատ արժի, թե 1 լիտր ջուրը։ Այդ ոնց է ուրիշ երկրները դիցուկ նավթով հարստանում են, մենք ջրով սնանկանում ենք։ Պատճառը ո՞րն է։ Մենք թողել ենք, գյուղացիներն ասում են, թողել ենք ջրաղացը, ընկել ենք այն չախչախի հետևից, չէ, Մանվել, չախչախ էին ասում, որ սենց շարժվում էր, որ ցորենը իջնի այդ բունկերից, աղա էլի։ Մի թողել ենք ջրաղացը կորել է, ընկել ենք մանր մունր բաների հետևից։ Հələ այս գետը եկեք նկարեք։ Սա Ծաղկանց գետ է։ Մաքուր խմելու ջուր է։ Մաքուր խմելու ջուր է։ Լիտր է, 3 տարի դրա բանը։ Խնդրեմ։ Կոյուղիներ սրա մեջ։ Ուրեմն այս ճանապարհը սարքեցին, այս ժողովուրդը բողոքեց, թե կոյուղի չունենք։ Բերեցին մանը մաքրման կայան, հա, այնտեղ պիտի մաքրման կայան սարքեն։ Հա։ 20-30 տուն է միացել։ Այս կողմից էլի կոյուղի է գալի, գալի մտնում է գետ։ Գոնե 2 մետր է պետք փորել ու միացնել իրար։ Այդ կոյուղին միացնել, գոնե այս ժողովուրդը այս կոյուղին մտներ այդ մաքրման կայան։ Էդ էլ չարեցին։ Բա խմելու ջուր է, սա ոսկուն հավասար բան է։ Ստեղից որ տրուբով դնենք, Թեհրան կհասնի, չէ, իջնահոսի։ Դե 1960 մետր բարձրություն։ Վերջ էս մի ծրագիր մշակենք, վերցնենք խողովակաշարի հետ մեջ տանենք Թեհրան։ Իրանք եթե շատերը չեն հասկանում այս երկրի վիճակը ինչ վիճակի մեջ է, այս ժողովուրդը ինչ վիճակի մեջ են, ասենք, անում լավ ենք ապրում, հա, երկու հոգի լավ ենք ապրում։ Մենք գիտենք, չէ, ոնց են ապրում։ Քանի Փաշինյանն ա, Հայաստանը երբեք չդզի։ Դուք իրեն ընտրել եք նախորդ ընտրություններում Փաշինյանին։ Չէ, ես չեմ ընտրել։ Ինչպիսի ղեկավար պետք է լինի Հայաստանում։ Սամոյի նման ղեկավար էլի կդզի, կդզի։ Հա, իրոք կտենց ա։ Շատ լավ տղայք է, շատ թասիբով լավ ժողովուրդ ա։ Շատ հայերի է օգնել, շատ։ Մենք Կալուգայում իրար հետ աշխատել ենք։ Եթե Տաշիրի Սամոյին թողեն, այդ մարդը լինի ղեկավար, Հայաստանը լրիվ կդզա, Ամերիկայից լավ կլինի։ Թասիբով տղա էր, լավ տղա էր։ Ինչի բռին։ Պատճառն ինչ էր, պատճառն էր, որ ղեկավարությունը չուզում, որ Սամվելը լինի թագավոր։ Սուտ են ասում, այդպես բան հնարավոր չէ։ Եթե թալանողը լեր, ինքը կփախներ կեթեր Ամերիկա։ Այդ մեր հարուստները սաղը չի, թալինու գացին Ամերիկայու եսի որտեղ։ Շատ, շատ բաներ որ է։ 100 անգամ հաց եմ կերել, նստիր եմ, կերել եմ, խմիր եմ։ Շատ լավ տղա, որպես հայ, շատ լավ տղա։ Որպես թասիբով, որպես թասիբով հայ, իրոք շատ լավն է։ Երկու ձեռով սաղ մեր հարազատությունը լրիվ Սամվելին գտածել է։ Որտեղ Սամվելը որպես հայ տղամարդ մարդ, ես իրա հետ ասում եմ, շատ եմ նստել, այն է, հաց եմ կերել, շատ լավ տղա, շատ։ Հայերին սիրող, հայերին տան նվիրատվություններ արավ, ներդրումներ արավ, Արցախում էլ, Հայաստանում էլ իրա երկիրը, Տաշիրու մարդը լրիվ բնին պահում ա։ Սամվել Կարապետյանին չի կարելի փոխարինել մի ուրիշ ազգի, ասենք, տենդեր հայտարարեն, խոսքի վերցենք, այդենց հաստատ չէ, թուրքը կա, այդ բանը առնի։ Կամ էդի պիտի ժողովրդին այս պետությունն ոչ մի բան ջուրը ֆրանսիացիքին, էլեկտրոէներգիան եսինվին, ինչ էս երկիր կապը ուրիշի, ինչ է, էլ ինչ ա մնում։ Մեր պատգամավորն ասում էր 8 անգամ ներողություն կխնդրի։ Դե թողներ 8 անգամ ներողություն խնդրել։ Ասում են ասելու համար, անելու համար ոչինչ չեն անում։ Մեր հետևից էլ կեկան։ Եթե երկու բառ էլ ավել խոսացինք, երկուս կեքանը սեից մեզի կհավաքեն, կոսեն արեք։ Անջատ է։ Անջատ է։ Անջատ է։